Ավելի քան 40 միլիոն դոլարի ներդրում 200 նոր աշխատատեղ։ Երևանի կենտրոնում կառուցված մուլտիվելնես սպորտային և ժամանցային համալին այսօրվանից պատրաստ է հյուրընկալել առողջ կենսակերպին հետևող ու կատարյալին ձգտող բոլոր մարդկանց։ Բացման հանդիսավոր արարողությանը ներկա են նախագահ Սերժ Սարգսյանը, Մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը, Հայաստանում հավատարմագրված դեսպաններ, մարզաշխարհի ներկայացուցիչներ, գործարարներ։ Աննախադեպ գերժամանակակից շքեղ, ավելի քան 10,000 քառակուսի մետր զբաղեցնող կառույցն իր մասշտաբներով համաշխարհային ճանաչում ունեցող ապրանքանիշերի ամենավերջին սերնդի սարքավորումներով, բարձր որակավորում ունեցող մասնագետների մշակած հատուկ ծրագրերով ու առաջարկող ծառայություններով եզակի է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ տարածաշրջանում։ Հանրապետության նախագահ Գագիկ Ծառուկյանի և հյուրերի հետ շրջում է նորաբաց համալիրում, ծանոթանում կատարված աշխատանքներին և առաջարկող ծառայությունների որակին։ Գագիկ Ծառուկյանն, ով կառույցի շինարարության ընթացքում անձամբ է հետևել կատարվող աշխատանքներին, նշում է, որ համալիրը կառուցել է ժողովրդի համար։ Մեր Երևանի, երևանցիների, հայ ժողովրդի համար կառուցել եմ այնպիսի բան, որ ես այսօր աշխարհում չկա։ Ամենալավը, ամենագեղեցիկը, նայել եմ ամբողջ աշխարհում կազմակերպված, ասենք թե, որ ամեն ինչը տեղի տեղին լինի, բացթողում չլինի, բոլոր հարմարավետությունը, և ասենք թե կանաց, և տղամարդկանց, և ընտանեկան, և մարզական, և սպորտային, և բուժումների, և ասենք թե հիմնական առողջական, երևի ուշադիր որ նայ, կարող եմ ասել, որ աշխարհում չկա այս բան, որտեղ ես սիրում եմ մեր երկիրը, մեր ժողովրդին, մեր Երևանը, որ ամենակարևորը ամեն մարդ, ոչ թե միայն խոսքեր պետք է ասի, այլ լիարժեք ինք իր խոսքը գործացնի և գործով ապացուցի։ Ես սարքել եմ հայ ժողովրդի համար, ոչ թե միայն Երևանում, բոլոր տեղներ կառուցում եմ, կառուցել եմ, բայց ամենալավը, հարմարավետը, գեղեցիկը իմ հայ ժողովրդի համար, երևանցի համար։ Կարևոր այսօր մենք անկյուն ենք ստացել մեր երիտասարդության, մեր ժողովրդի, մեր բալիկների համար, որ մարդիկ կան մի քիչ թեթևանան, հանգստանան, առողջ լինեն, ուժեղ լինեն, գեղեցիկ լինեն։ Մարդը եթե առողջ է, գեղեցիկ է, ուժեղ է, և իր միտքն էլ է պայծառ։ Ինչ կան համաձայնվել պարոն Ծառուկյան մոտավորապես։ Մոտավորապես ես կարծում 40 միլիոնից ավել դեռ չեմ հաշվարկել, բայց կարևորը իմ սրտով է, իմ ուզածն է։ Նորաբաց մուլտիվելնեսն առաջարկում է առողջ ապրելակերպի ամբողջական ծառայություններ 3 բաղադրիչների յուրօրինակ համադրությամբ. մարզումների նորարարական ծրագրեր, մարմնի կատարյալ խնամք, ճիշտ և օգտակար սնունդ։ Կենտրոնի ֆիտնես ակումբի ավելի քան 1000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող մարզասրահը համալրված է համաշխարհային բրենդների վերջին սերնդի ամենաբարձր չափորոշիչներին համապատասխանող սարքավորումներով։ Բարձր որակավորում ունեցող մարզիչների պրոֆեսիոնալ թիմն անհրաժեշտ խորհրդատվությամբ և յուրաքանչյուր այցելուի հանդեպ ցուցաբերվող անհատական մոտեցմամբ կօգնի ընտրել մարզումների ամենաարդյունավետ ծրագիրը։ Իսկ սպորտային բժշկության ոլորտի առաջատար մասնագետները նորագույն տեխնոլոգիաների կիրառման շնորհիվ պարբերաբար կհետևեն սրահում մարզվող այցելուների առողջությանը։ Մարզասրահում միջազգային ստանդարտներին համապատասխան Сканов Аранзин Тарцак Хатпаца на хате Свац Наев Канан Самар. Мы уникальный спортивно-развлекательный комплекс не только для Армении, но и для стран СНГ. Это действительно так. В нашем комплексе вы найдете wellness как образ жизни во всей его красе, в трех его частях. Фитнес даст вам возможность заниматься своим телом, доводить свою фигуру до совершенства. Часть со спа, с бьюти-клабом даст вам возможность расслабиться, отдохнуть и получить высокопрофессиональный уход за телом. И, конечно, неотъемлемая часть образа жизни wellness – это здоровое и правильное питание. Наших 5 кафе и ресторан всегда помогут вам чувствовать себя отлично, получить заряд энергии. Մուլտիվելնես սպորտային և ժամանցային համալիրի ֆիտնես ակումբն առաջարկում է խմբակային պարապմունքների լայն ընտրություն ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց համար. մարտարվեստ, բռնցքամարտ, պիլատես, սայքլինգ, աերոբիկա, պարեր, անհատական և վերականգնողական պարապմունքներ ու ոչ միայն։ Կենտրոնում անցկացվելու են նաև յոգայի մասնագիտացված դասընթացներ, որոնք կօգնեն վերականգնել հոգու և մարմնի ներդաշնակությունը։ Հաշվի առնելով հանգամանքը, թե ինչպիսի արդյունք է ակնկալում այցելում, փորձառու մասնագետները յուրաքանչյուրի համար կընտրեն պարապմունքների ամենաարդյունավետ ծրագիրը։ Համ
Համալիրում առանձնահատուկ ուշադրություն է հատկացվելու ճիշտ սննդակարգին։ Ֆիթնես սրճարանը պատրաստ է այցելուներին առաջարկել համաշխարհային առաջատար բրենդների սպորտային սննդի բազմազան ընտրանի։ Սպիտակուցներով, ածխաջրերով և օրգանիզմին անհրաժեշտ օգտակար հանքանյութերով համալրված ուտեստներից մինչև էներգետիկ կոկտեյլներ և հաշվարկված կալորիաներով անհատական սննդակարգ։ Կենտրոնի դիետոլոգներն իրենց խորհրդատվությամբ պատրաստ են օգնել յուրաքանչյուրին ցանկալի արդյունքի հասնելու համար։ Առկա է նաև հատուկ մենյու Համալիրի փոքրիկ այցելուների համար։ Комплекс действительно получился очень замечательный, функциональный. Я вам скажу, что это, наверное, лучший комплекс в Армении, это само собой. Вот. И я имел возможность видеть фитнес-центры и в других странах. И могу сказать, что вот этот фитнес-центр ничем не уступает, а даже во многом превосходит аналоги зарубежные. Сюда вложена, конечно, душа. Я уж не говорю о тех средствах, которые были вложены, это само собой. Но сделано все с душой, сделано по уму, и я думаю, что он, конечно же, привлечет людей. Комплекс впечатлил своими масштабами, своей продуманностью, своим комфортом, самыми новыми технологиями в области здравоохранения и физкультуры. Видно, что здесь новейшее есть течение для того, чтобы поддерживать организм в тонусе. В целом комплекс меня, конечно, поразил. Что касается ходить, ну, скорее всего, буду посещать. Потому что грех не воспользоваться такой замечательной возможностью поддерживать свой организм. Շատ լավ գործ է արվել, շատ որակով, շատ պիտանի. Դե գիտեք, որ առողջությունը շատ կարևոր է մեր սերունդների համար և մեր բնակիչների համար. Այնպես որ ես բոլորին շնորհավորում եմ, որովհետև Երևան քաղաքում բացվեց մի նոր, շատ գեղեցիկ, շատ պիտանի, ժամանակակից, բոլոր առումներով ժամանակակից, այսօրվա պահանջներին համապատասխան մեծ սպորտային համալիր։ Այն, ինչ որ ես այսօր տեսա, ուղղակի ինձ ապշեցրեց։ Ամեն ինչ սարքված է բարձր մակարդակով, շինարարական։ Ես ինչ որ մի նոր բան, երբ որ տեսնում ես, նայում եք, ուզում եք ինչ որ մի թերություն գտնեք, ինչ որ մի չկա այդպիսի բան, ընտիր, չքնաղ, գեղեցիկ, ուղղակի պետք է շնորհակալություն ասել բոլոր այն մարդկանց, ովքեր որ այստեղ աշխատել են, իհարկե առաջի հերթին պարոն Ծառուկյանին։ Նման կառույցները կարծում եմ միայն մեր ժողովրդին կբերի առողջ մտնոլորտ, առողջ մտածելակերպ և ինչու՞ չէ, ավենոր քաշեր չեն կարող կուտակել իրանց մարմինների վրա, հետագա հիվանդություններից խուսափելու համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ տպավորությունը շատ հաճելի ինձ համար, կարծում եմ որևէ մեկի համար չկա այլ խոսք, որ կարողանա արտահայտվի և այլ գնահատական տա, լավից բացի։ Ես ողջունում եմ պարոն Ծառուկյանի այս մեծ աշխատանքը, չարչարանքը, այն ներդրումները, որը կծառայի ժողովրդի համար։ Բարձրակարգ մասնագետներ են աշխատած, դա զգացվում է դիզայնից սկսած, արտաքին տեսքից, ներքին հարդարումից սկսած, վերջացրած այս գեղեցիկ ժպիտներով, որ աշխատողները շրջապատել են։ Դե ինչ է, շնորհավորում եմ միայն մեր և երևանցիներին և նախորդ շնորհավորանքներս այն մարդկանց, ովքեր դեռ կայցել են այստեղ ու լավ ժամանակ վստահ եմ կանցկացնեն։ Եվ իհարկե շնորհավորում եմ պարոն Ծառուկյանին այս բացման օրվա կապակցությամբ ու որպես քաղաքացի իմ շնորհակալությունն եմ հայտնում, որ մեզ հերթական հրաշալի ինչ-որ կենտրոնը պարգևեց։ Երեխաների բազմակողմանի զարգացում, ժամանակակից մեթոդների կիրառմամբ առանձնահատուկ ուշադրություն նրանց առողջ ապրելակերպին։ Նորաբաց մուլտիվելնեսի մանկական ակումբը պատրաստ է հյուրընկալել 1.5-ից մինչև 14 տարեկան երեխաների։ Արտերկում վերապատրաստման դասընթացներ անցած պրոֆեսիոնալ մասնագետների բարձրակարգ թիմը նորագույն մեթոդներով մշակված հատուկ ուսուցողական և ժամանցային ծրագրերի միջոցով ոչ միայն ապահովելու է ակումբի փոքրիկ անդամների համակողմանի զարգացում, այլև հոգեթանելու նրանց առողջության մասին։ Կենտրոնում կազմակերպվելու են լրացուցիչ դասեր, որոնց ընթացքում երեխաները կսովորեն օտար լեզուներ ամենաինքնատիպ տարբերակներով և կբացահայտեն իրենց ընդունակությունները։ Ընտանիքով կարող են գալ և երեխաների համար կա զբաղմունքի հատված, որ կարող են երեխաները զբաղվել և մեծահասակների համար խմբակային պարապմունքներ, որտեղ որ համել զբաղացնում են, բացի նրանից, որ ինքնուրույն կարող ես մարզվել։ Կարծում ենք, որ հարմար է։ Քաղաքի այս կենտրոնում իսկապես պակասում էր սպորտային ակումբի առկայությունը և տեսնելով սարքավորումները, որոնք շատ նոր էին, հատկապես շփվելով որոշ մարզիչների հետ, որոնք ոգևորեցին իրենց խորհուրդներով, բնականաբար ցանկությունը շատ մեծացալու, պարապելու և մարզված վիճակում լինելու։ Շատ երկար էի սպասում բացմանը, որովհետև վստահ էի, որ բարձր որակ է ալինելու
ու սպասումներս արդարացան իհարկե։ Ես արդեն ակումբի անդամ եմ ստեր ու տպավորություններս շատ լավն են հաստատության հանդեպ, շատ ամեն ինչը ճաշակովա սարկած, ամեն ինչը գեղեցիկա, կարևորը։ Ակումբի անդամ եմ, ես էլ երեխաս էլ աղջիկս էլ, կասեի, որ Եվրոպային հաստատ չի զիջում, դրսում շատ ենք եղել, տեսել ենք։ Եվ մաչելի է, համեմատած շատ-շատ էլ եղել ենք, չգիտեմ ինձ դուր ա եկել, հաճախելու ենք բաղվանից։ Արտակարգ տեղ է մարզվելու և ինչու չէ լավ զգալու համար, արտակարգ տեղ է։ Որպես ինքը մարզասրա, հիասքանչա և ամեն ինչ տրամադրողա, շատ հավանեցինք, ընդհանուր շատ գեղեցիկ ամեն ինչ։ Սա մեր Երևանի և երևանցիների համար իսկապես մեծ նվեր էր, այսպիսի բան դեռ չենք տեսել և մեծ անակնկալ էր մեր հայ ժողովրդին։ Կարևորակենտրոնը հատվածը որ մասում է, որովհետև բոլոր մարդկանց կենտրոնը ավելի հարմար է, ամեն տեղից կարող են գալ։ Կատարյալ հանգիստ շքեղ միջավայրում համալիրի ընդարձակ ֆիտնես լողավազանը կստիպի մոռանալ առօրյա հոգսերն ու սպասված հանգիստը վայելել բացառապես բարձրակարգ պայմաններում։ Մուտք գործելու առաջին իսկ րոպեներից այստեղ հարմարավետության պակաս չեն զգա լողավազանի թե մեծ և թե փոքրիկ այցելուները, իսկ ահա հանգստի առավել ակտիվ տարբերակը նախընտրողների համար ոլորտում մեծ փորձառություն ունեցող որակավորված մարզիչները ֆիտնես ծրագրերի մի ամբողջ շարք են մշակել։ Շնորհիվ ժամանակակից սարքավորումների լողավազանն աչք է շոյում կատարյալ մաքրությամբ։ Մուլտիվելնես սպորտային և ժամանցային համալիրն արտաքին տեսքի կատարելագործմանն ու առողջության բարելավմանն ուղված հատուկ պրոցեդուրաների ամբողջական շարք է մշակել նրանց համար, ովքեր թանկ են գնահատում առողջությունն ու մշտապես զգտում են կատարյալ տեսք ունենալ։ Համալիրի քաղաքային հանգստի գոտում գործում են սպա առանձնացված գոտիներ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար, որոնք համալրված են առաջատար ապրանքանիշերի ամենավերջին սերնդի գեր ժամանակակից սարքավորումներով։ Հիմնական և թուրքական շոգեբաղնիքներ, աղային և ինֆրակարմիր սենյակներ, ոտքերի հիդրոմերսող վաննաներ, սառցետակառներ, ջակուզիներ, հանգստի համար նախատեսված սենյակներ։ Սպա կենտրոնն առաջարկում է ինչպես մերսման տարբեր տեսակներ, էսթետիկ և կոսմետոլոգիական բարձրակարգ ծառայություններ, այնպես էլ լազերային էպիլացիա գեր ժամանակակից տեխնիկայով և նորագույն սարքավորումներով։ Բոլոր պրոցեդուրաները կատարվում են համաշխարհային ճանաչում ունեցող ընկերությունների բարձրորակ կոսմետիկ միջոցներով։ Դեմքի և մարմնի մաշկի խնամքի պրոֆեսիոնալ ծրագրերի շնորհիվ հնարավոր կլինի հասնել էֆեկտիվ արդյունքի ամենաօպտիմալ ժամկետներում առանց վնաս հասցնելու առողջությանը։ Իսկ համալիրում գործող Multi Beauty գեղեցկության ընթերցակ սրահում հատուկ վերապատրաստում անցած մասնագետների խումբը գեր ժամանակակից սարքավորումների և լյուքս դասի կոսմետիկ միջոցների կիրառմամբ կգոհացնի անգամ ամենախստապահ այցելուին։ Բարձրակարգ սպասարկում հասանելի գներով Մուլտիվելնեսը ծառայությունների ամբողջական շարք է նախապատրաստել նաև ամռան համար։ Քաղաքային լողապ կենտրոնում 6-օթյա ընթերցակ լողավազանով, արևայրուքի հնարավորությամբ, բազմատեսակ ատրակցիոններով, կենդանի երաշտությամբ ու թեմատիկ երկույթներով։
սպորտի վելնես, նրանց համար, ովքեր գնահատում են առողջությունն ու սիրում են հաճույք ստանալ կյանքից։